խնդրեմ, բաննեք, ասեմ։ Վեցագո վարչապետ Հարգելի գործընկեր, թույլ տվեք զեկուցել Վահրամաբերդի դպրոցի հետ կապված, ուրեմն ինչպես նշեցիք, post-factum տեղեկանալուց հետո այդ մանկավարժական խորհրդի որոշման համար իրենց հիշեցրել են կարգը, գործող կարգը դպրոցների անվանակոչության մասին, եւ նոեմբերի 26-ի որոշմամբ նույն մանկավարժական խորհրդի չեղարկվել է այդ կարգը։ Բնականաբար, ինչպես հանձնարարել եք, մենք կլրացնենք այդ նախարի համանակը 2021 թվականի, որպեսզի ավելի հստակեցնենք այդ դահլիճների եւ սրահների մասին անվանակոչությունները։ Շատ լավ, ավելի լավ, որ արդեն արագ գործել եք եւ ամեն ինչ ընկել է իր տեղը։ Հարգել գործընկերներ, այն նախորդ հարցը քվեարկեցինք, չէ՞, օրհներգի հարց։ Կան այլ մտքեր, դիտարկումներ թեմայի վերաբերյալ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ամբողջությամբ ընդունում եմ ձեր դիտողությունը եւ նկատողությունը։ Միաժամանակյա ուզում եմ տեղեկացնել, որ միջոցառումը եղել է շաբաթ օրը, երկու շաբթի հանդիպել եմ, թե այդ անվանակոչումը եղել է գյուղի բնակիչների պահանջով, ծնողխորհուրդ, մանկավարժական խորհուրդ եւ տնօրինություն։ Պարոն Մուրադյան, մի ոպե էլի։ Ասենք գյուղի բնակիչները էլ դարդ չունեին, հա՞։ Պարոն վարչապետ, իմ հանդիպման ժամանակ այդպես է խոսվել, ես իմ հորդորով չեղարկվել է այդ ամբողջը եւ բոլոր արտոնագրությունները ուղարկվել է ԿԳՄՍ-ը։ Շատ լավ։ Մենակ եկեք բան չանենք, էլի, անդադ հղումներ չանենք, գյուղի բնակության պահանջով, գյուղի էսա հերթով այդ մեկ էլ այդ կսկսվի բան։ Բոլորս գիտենք այդ որոշումները ոնց են կայացնում, էլ եմ ասում։ Ես մի օր կգնամ Վահրամաբերդ, հլտենամ, այդ ինչ վիճակ եք ստեղծել Վահրամաբերդում, որ Վահրամաբերդի բնակիչները էլ որ ոչ պրոբլեմ ունեն, ոչ խնդիր ունեն, ոչ դարդ ունեն, ոչ ցավ ունեն, ինձ միակ խնդիրը դասարանը անվանակոչելն է։ Անվանակոչեք դասարանը ու վերջ։ Դա միակ բանն է, որ մեզ պակասում է երջանիկ լինելու համար։ Դա դադարեցրինք այս հարցը։